Այսօր կայացավ համար 38 ընտրատարածքային ընտրական հանձնաժողովի հերթական նիստը, որի ընթացքում հանձնաժողովի անդամները միաձայն գրանցեցին հոկտեմբերի 2-ին կայանալիք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, համայնքի ղեկավարի և ավականու անդամների համար առաջադրված թեկնածուներին։ Փաստաթղթերը ժամկետին ներկայացված էր, բոլոր համակների կողմից մրցակցության պահեր ապահովված էր։ Փաստաթղթերի ընդունման ժամանակ հանձնաժողովը լրիվ աշխատանքները լիարժեքը ձեռք կատարեց, այն ստուգվեց, այսօրվա վերջնաժամկետով պետք է լիներ գրանցումը։ Ուրեմն գյուղական համայնքներում ամբողջական գրանցումը կատարված է, ապահովված օրենքով համարագրված բոլոր փաստաթղթերի պահերը, այսօրվա նիստում օրակարգում կապան քաղաքի համայնքի ղեկավարի և ավականու գրանցումների փաստացի իրագործումներ։ Ըստ որոշումը թիվ 38 ընտրատարածքային հանձնաժողովի կողմից 100-ը որոշումը պարոն Աշոտ Հայրապետյանը գրանցվեց 101-ով Աթայան Արտուրը և 102-ը որոշմամբ Արտուր Մարտիրոսյանը, 103-ը որոշմամբ ընտրվեց ավականու բոլոր անդամների թվով 31 համանքի ավականու գրանցումները։ Այսօր վան նիստը օրակարգում դա էր, այն անցավ միաձայն, որովհետև խնդրավորից ոչ մի հարց չունեինք, պարզաբանվել էր ամբողջական փաթեթը, ուսումնասիրվել, առաջիկայում ունենք աշխատանքներ կազմավորված համայնքի թեկնածուների և ավականու անդամների հետ միասին, բոլորի կողմից նշված ժամկետում հայտարարգրի ներկայացման ժամկետը պետք լրանում է, պետք սկսվում ասենք վաղվանից պետք է ներկայացնեն, դրանից հետո այս ժամանակահատվածում այսօրվա վերջնաժամկետով տեղամասային հանձնաժողովներն են ձևավորվում, այն մենք կստանանք կենտրոնական ընտրական հանձնաժողովի կողմից, այն երկու ընտրական հանձնաժողովի կողմից ընտրատարածքայինով նշանակումները կկատարեն, կոնկրետ ամբողջական։ Հանձնաժողովի անդամները գրանցամատյանումներում գրանցումներ են կատարում ըստ տեղամասերի բաշխման համար, ասեմ գիտություն կուսակցությունների և հանձնաժողովի անդամներին, ովքեր որոնք գրկված են իրենց իմացությամբ գիտեմ, որ տեղամասերում եմ, ցանկալի է որպեսզի սեպտեմբերի 10-ին կայանալիք առաջին նիստերին, որը պետք է կայանա ժամը 12:00-ին, ներկա գտնվեն, որպեսզի ապահովեն ներկայությունը, դրանից հետո սկսում են նաև քարոզարշավը։ Կապան քաղաքային համայնքի համար պայքարելու են 3, ավականու անդամի համար 31 թեկնածուներ։ Առաջիկայում վերջիններս պետք է հանձնաժողովին ներկայացնեն իրենց գույքի և եկամուտների մասին հայտարարագրերը, որից հետո սեպտեմբերի 14-ից մեկնարկելու է քարոզարշավը։ Նշենք, որ ընտրությունն անցկացվելու է գործող կարգով։ Քաղաքացին անձնագրով տեղամաս է ներկայանում, տեղամասում մոտիկանում է անձնաժողովի այն անդամին, որը որ նստած է իր համարին համապատասխանող տեղում, գրանցամատյանում գրանցվում է, անձնաժողովի անդամը գրանցամատյանում գրանցումից հետո ընտրողին տալիս է ստորագրության իր հատվածը, այնուհետև իր աննահատական կնիքով կնքում է, ստանում է քվեաթերթիկ, ծրար ու գնում քվեաթերթիկը ու գնում, ասենքա, ընտրության, այն արվելու է միանշանակ նույն ձևով անձնագրով կամ նույնականացման քարտով։ Անձնագրով քվեաթերթիկները անպայման տեղամասի նմուշով կնքվելու է, իսկ եթե նույնականացման քարտով ոչ։ Սերգեյ Սարգսյանը մանրամասնեց, թե որ դեպքում և ով կարող է օգնել ընտրողին քվեարկելիս։ Ընտրողին օգնում են տեղամասային անձնաժողովի ոչ մի անդամ, վստահված անձի ոչ մի անդամ, ԶԼՄ-ներից, կողմնակի ընտրող, եթե ներկա է գտնվում ընտրական տեղամասում, խնդրանքով դիմում է, այնուհետև հաջողությամբ անձնաժողովի նախագահի թույլտվությամբ թույլատրում են, որպեսզի մասնակցեն ու օգնության կարիք ունեցողներին օգնեն։ Այն պարտադիր գրանցվում է գրանցամատյանում, հաջորդ անգամ, ասենք ես մեկ անգամ ինքը կարող է օգնել ինչ-որ մեկին, հաջորդ անգամ իրանք չի ձեռք բերում։ Խստի վարգելվում է ընտրատեղամասում քվեաթերթիկի լուսանկարահանումը։ Դա բարացիորեն հանցագործության մի տեսակ է, որ չի թույլատրում։ Քվեաթերթիկը կարող են ընտրող, եթե ընտրողն են ընտրում, իրանք չունեն, բայց եթե կարող են ասենք քվեարկությունը անցկացած վերջացրած ժամանակ, երբ որ արդեն քվեն են հաշվում, այն ժամանակ հանձնաժողովի նախագահն կարող է քվեաթերթիկը բացարձակ ցույց տալ, դա արդեն ոչ մեկն չի կարող իմանալ, ով է ընտրել կամ ինչ են ընտրել, այդ պահին կարող են նկարանում անել, քվեաթերթիկը միայն նշանակը այդ պահին։ Մինչ քարոզարշավի մեկնարկը թեկնածուներն իրավունք չունեն քարոշչություն անելու։ Կարող են շտաբերը բացեն, կարող են իրենք աշխատանքներ տանեն, բայց քարոշչական ոչ մի նյութ չպետք է հրապարակվի։ Հրապարակվելը միայն քարոշչության ժամանակահատվածում։ Դե դա չի հսկում, ճիշտ ասենք, ասում ենք, բան ենք անում, բայց ոչ մի ձևի օրենքով չեն կարող անում արգելենք։
Հա, ընդհանրապես արգելում է։ Կարոզաշավի ժամկետունները, ժամկետում իրանք պետք է տեղավորեն։ Դրանք գումարացուն են հատկացված հատուկ տեղեր, որտեղ պիտի փակցվեն իրենց կարոզապաստառները, իրենց բուկլետները կամ այդնույն աջոցամեն նյութերը։ Եթե ունեն ինչ-որ կարոզաշավին վերաբերող ինչ-որ նյութեր կամ ինչ-որ բաներ, դա արդեն օրենքի սահմանում լինում է պայմանագրային ձևով, այսինքն եթե տեղ է հատկացում պայմանագրերով իրենք անում են, այդ նաճուցամ իրենք այդ հայտարարելու կենտրոնական ընտրական վերահսկիչ 1000 ժողով պետք է ներկայացնեն եւ իրենց ծախսային մասերը եւ ընդհանրապես այն բոլոր գործարանները իրենք ինչ որ կապված է ֆինանսների հետ։ Ընտրողների նախնական ցուցակներն արդեն իսկ փակցված են ընտրատեղամասերում, իսկ վերջնականը կլինի քվեարկության օրվանից 2 օր շուտ։ Վերջնական ընտրատեղամասերը արդեն հանձնաժողովները կազմավորված, հանձնաժողովի նախագահները իրենց վկայականներով լիազոր մարմինը ստանում են վերջնական ժամկետով 2 օր առաջ վերջնական ցուցակները ու փակցում ընտրատեղամասերում երևացող տեղերը։ Ինքնաբացարկի հնարավորություն տեխնատուները դեռևս ունեն, բայց արդեն առանց գրավի հետ վերադարձի։ Կապանի Դավիթ բեկ թաղամասի 10-րդ շենքի բնակիչները արդեն մի քանի օր է խմելու ջուր չունեն։ Շենքը ցնցող ջրատարը փակ է, այն բացելու դեպքում պատկերն այսպիսին է։ Թաղամասի բնակիչների հորդորներն ու ահազանգերը Հայջրմուխ-Կոյուղու ու Կապան տեղամասի պետին զուր են անցնում։ Խնդրին տեղյակ են և մարզային, և քաղաքային իշխանությունները։ Այս վթարը, սակայն, երկար պատմություն ունի։ Համարյա մի տարուց ավել է, 2 տարի մոտ է։ Միշտ էս վթարը տեղի է ունենում, ճիշտ ասած, այլևս համբերություններս հատվել է, բնակիչներով գումար եք հավաքել, անհատական զոդող եք բերել, որը մի քիչ կարելի ասել նիհար լինի, որ այդ անցքով ներս մտնի, զոդման աշխատանքները կատարի։ Զոդման աշխատանքները կատարել են, մի քանի ամիս ջուր եք ստացել, դրանից հետո նորից ջրատարը պայթել է։ Կիսաերկրորդ հարկից, պատվալ նկուղային հարկերից, նկուղային հարկերը լցվել է, դիմային առաջի հարկի բնակիչը, որպեսզի իրա բնակարանը փրկի, ցեմենտ բիտոնի մի քիչ բորձուրասարքել, որ իրա բնակարանը գիշերը ջուր չլցվի։ Նախանցած գիշերը ժամը 3:30 նորից իրաց խփած այդ փայտեն խփել, ինչ են արել, ջրային տնտեսությունից են եկել մի քանի անգամ այդ վթարի համար աշխատել, մի քանի անգամ աշխատել են կոմունալ բաժնից, քաղաքապետարանի, մի քանի անգամ մեր կոնդոմինիումի նախագահ ներկայացրել է, որ սիստեմատիկ բարա այդ բանը ջրատարը պայթում միջոցներ ձեռնարկեն։ Նույնիսկ առաջարկել են, որ այդ ջրատարի այդ խողովակները գոնե մի քանի մետրի տարբերությամբ կամ փոխեն, կամ էլ եթե սան բանի տեխնիկայի հարցը սխալ են այդ բանը ջրատարը միացրել, այդ տեղով այդ ճշումը չի ապահովում, պայթումա անդահատ այդ ջրատարը, գոնե տեղը փոխեն այլ տեղով, ջուրը մտնի շենքը, քանի որ այդ ջրատարի պայթունի հետևանքով 2 շենք ամբողջապես ամառվա շոքին, կարելի ասել, շենքն էլ լեզուն կախել, բնակիչներն էլ լեզուները կախել, ջուր չենք ունեցել։ Գնացել եք ահագին մի քանի շենք հեռավորության, դեղ բան պուպուլակ կա, փոքրիկ աղբյուր կա, այդ աղբյուրակից գոնե ջուր եք բերել օրվա ընթացքում խմելու համար, կամ էլ խանութներից եք էլ բյուրեղ ջուրը առել երեխաների համար օգտագործել։ Մի քանի օր առաջ շենքի նկուղում կրկնված վթարից հետո շենքի ջրամատակարարումն անհնար է դարձել։ Ջուրն ամբողջովին լցվում է շենքի նկուղային հարկը, վտանգելով ամբողջ բարձրահարկի ամրությունը։ Նախանցած գիշերը, ճիշտն ասած, ես ստեղծագործող մարդ եմ, արթուն էի։ Այդ ուժեղ պայթունից բանա զարմացա, ես ի՞նչ պայթունա շենքում կատարվել։ Դու մի ասի, բանա այդ փայտը, որ խփել են, ուժեղ ճնշման տակ, մարդիկ քնած, ջուրը չէին անջատել գիշերը, այդ ճնշման տակ նորից պայթելա, բայց ես անգամ պայթունը շատ ուժեղ է, բանը տուրբաներն էլ տեղից շարվել, ամբողջ տուրբաները օդսաց ընդել, առաջ որ այդ փայտը խփում էին մի ժամ, 2 ժամ ջուր էիք ստանում, հիմա այլևս ջուր չեք ստանում, ջուրը երբ որ բացում են, դուք ձեր նկարահանող խումբը տեսել է, աղբյուրի նման, գետի նման շենքի միջից դուրս է գալիս, նկուղային հարկերը լցված է, ես կառաջարկեի 911-ից գոնե մի մեքենա բերեին, այդ ջուրը հանեին այդ նկուղային հարկերից, քանի որ չի բացառվում, որ այսքան սիստեմատիկ բար այս ջրերը նկուղային հարկերը լցելով շենքի բանը միջնորմը, բանը խախոտալինելու վաղ, մի սոր մի փոքր շարժումից կարող է շենքը ամբողջապես նստի։
Մենք ամեն ինչի պատրաստ ենք, ասում են շենքի բնակիչները։ Կօգնենք ձեռքի ուժով, նույնիսկ ֆինանսով։ Մասնագետ կվարձենք, մի անգամ արդեն արել ենք։ Այս դեպքում ինչի համար են կոչված պատկան կառույցները։ Ահազանգերին չեն պատասխանում, չեն էլ արձագանքում։ Արդյունքն այս է. անբարեհաճ վերաբերմունք, բարձի թողի վիճակ, անտարբերություն։